հարցեզ։ Արեմադյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հունվարի 19-ին դեղի կունենա Արեմադյան Հայաստանի նվիրված արցանց միջոցառում։ Ադրբեջանը Արցախյան հակամարտություն 32 տարի առաջ այս օրերուն։ Հայերուտը միջակորձված ցեղասպանության պատմության դասավանդումը Բարդաթիր դարձավ Մասաչուսեթս նահանգին մեջ։ Ղազախստանի մեջ տեղի ունենար հերթական քունավոր հեղափոխությունը, որը կանխվեց։ Դիրան Լոկմագոզյան։ Ռուսաստանը 1997-ին Թուրքիո հետ կդանի Արցախյան կոնֆլիկտի ղարքավորման այլընտրանքային ցեվաչափ։ Մարիամ Ավաքյան։ Չնայած սահմանապահումներուն, Արեմադյան Հայաստանի մեջ բորդասարի այցելուներու թիվը 1 տարվա մեջ հասած է 567453-ի։ Աջակցինք Արեմադյան Հայաստանի Պետական Հերոստատեսության։ Հարգելի հայրենագիտներ, Արեմադյան Հայաստանի քաղաքացիներ, սիրով կդեղեկացնենք, որ 2022 թվականի հունվարի 19-ին Հայաստանի ժամով ժամը 9-ին Արցան Զում հարթակով դեղի ունենա Արեմադյան Հայաստանի Հանրապետության գազմավորման, գառուցելու և ընդհանուր թերության վերաբերյալ քիդաժողով նվիրված 1920 թվականի հունվարի 19-ին ջանցված Հայաստանին։ Քիդաժողովը պիտի վարի Արեմադյան Հայաստանի նախագահ Մենակ Աբրահամյանը։ Կարող եք միանալ գայքի մեջ տեղադրված հղումով։ 1990 թվականի հունվարի 12-15-ը Բաքվի չարտերուն զուգահեռ ադրբեջանցի չարտարարները գազմագերպված հարձակում գործեցին Հյուսիսային Արցախի Մանաշիտ, Ազատ և Գամոկ գյուղերուն վրա, էթնիկական զդումներու քաղաքականությունը ավարտին հասցնելու նպատակով։ Այդ առնչությամբ Գաջար քիդական կենտրոն ՀԳ նախագահ Մեհեր Հարությունյանը մասնավորապես նշած է, այն որ լարված այդ բացահայտ գործողությունը հրահանգած էր ու կղեկավարեր ահապեկչական կենտրոնը Բաքուին, բարձրացավ թեր հունվարի 11-ին Բաքուի մեջ ադրբեջանի ազգային ժողովի գազմագերված հանրահավաքին հնչեցված Բաքուին հայերու վտարման և թեպի Արցախ լայնածավալ զինված հարձակում կործելու կոչերեն։ Սակայն Հյուսիսային Արցախի աննգուն պաշտպանները արժանի հակահարված հասցուցին ադրբեջանական հրոսակախումբերուն և ստիպեցին ժողոբրել մարտի դաշտեն։ Արցախի դեմ լայնածավալ պատերազմի նախապատրաստվող թշնամին հատկապես խոցելու անպաշտպան թվացող հայկական բնակավայրերի ուղությամբ նախաձեռնած լարված հարձակումներով ոչ միայն ուժի կորձացրելով կփորձեր ահապեգել հայացքի քաղաքացիներուն, այլ և մարդական գիրարության մեջ կտնե օկուպացիոն ուժերը։ Հայկական կողմը համարժեք պատասխան տված է և անհրաժեշտ միջոցներ ձեռնարկած թշնամի լարվածությունը թիմակրավելու և հայրենի հողը պաշտպանելու համար։ Ամերիկա Միացյալ Նահանգներու Մասաչուսեթս նահանգի միջին և ավագ դպրոցներուն մեջ ցեղասպանության ուսուցումը այսուհետ բարդաթիր գլա։ 2021 թվականի փետրվարի 2-ին խումբ մօրենսդիրներ Մասաչուսեթսի սենատի և ներկայացուցիչներու պալատի հաստատմանը ներկայացուցած են ցեղասպանության գրթության վերաբերյալ թիվ 692 օրինակիցը, որը նահանգապետի կողմէ ստորագրվեցավ 2021 թվականի թեկտեմբերի 2-ին, այդպիսով ստանալով օրենքի ուժ։ Այն գիրառության մեջ կմտնե ուսումնական նոր դարին 2022 թվականի հուլիսի 1-ին սկսած։ Օրենքը նախատեսած է հասնել և նպաստել մարդու համապարփակ իրավունքների ուսուցմանը, հատուկ ուշադրություն դարձնելով ցեղասպանության անմարդկայնության ուսումնասիրության։ Օրենքը նախատեսած է որպես ցեղասպանություն ներառել Հոլոկոստը, հայերուտը միջակորձված ցեղասպանությունը, Բոնդոսի հույներու ցեղասպանությունը, 17-19-րդ դարերու սրգավաճառության նպատակով աֆրիկացիներու բռնի փոխադրումը Ամերիկա, Ամերիկա մայրացամաքային դեղապնակներու նկատմամբ իրականացված բռնությունները և Բոսնիայի, Կամբոջայի, Ռուանդայի, Սուդանի մեջ բոլորովին վերջերս տեղի ունեցած բռնությունները։ Western Armenia TV-ի եթերով թուրք հակետ Դիրան Լոկմագոզյանը վերլուծեց տարածաշրջանային վերջին իրադարձությունները, հատկապես խոսելով Ղազախստանի մեջ տեղի ունեցած դեպքերեն, ՀԱԲԳ-ի կորձունեությունեն և այս ամեն ինչին թուրքական դարի ներգրավածությունեն։ Անդրադարձավ Ղազախստանի իրավիճակին, ասելով, որ այս հերթական քունավոր հեղափոխություններ ուղղորդված Արևմուտքի կողմը, իհարկե Արևմուտքը ասելով պետք է հասկանալ նաև Թուրքիան, և ՀԱԲԳ-ի կողմը նման արագ կորձելը պայմանավորված էր հակաթուրքական հերթական նվաճման թեմ, և այն ճիշտ ժամանակին կորձեց։ Ադրբեջանական ԽՍՀՆ փախստականներու համակումարի համագարկով Մարիամ Ավաքյանը Լրակիր.am-ի թերթին տված հարցազրույցի ժամանակ մասնավորապես ասաց է. ԵԽԽՎ-ն 2010 թվականին ֆիքսած է, որ Քարվաճարի և Քաշաթաղի մեջ առնվազն 14,000 հայ փախստական կար Ադրբեջանեն։ Փախստականները այն մարդիկ են, ովքեր 2020 թվականի աշնան գրգին փախած են, իսկ ներքին տեղահանվածները հատրուցիներն են, շուշեցիները, քաշաթաղցիները, քարվաճարցիները, չրագանեն ու վարանդայեն տեղահանվածները։
Միջնորդ պետությունը, որը նոյեմբերի 9-ի հայտարարությունը բարդացրեց 1997 թվականին Թուրքիա հետ կդանի Արցախյան կոնֆլիկտի ղեկավարման այլ ընդրանքային ձևաչափ եւ այդ մասին պայմանագիր ունին։ Այսինքն իրենք 1997 թվականին որոշած են, որ Մինսկի խումբը ինչ կուզե կգադարե, այսինքն միջնորդ պետությունը Թուրքիա հետ արհամարեցին Մինսկի խումբի ձևաչափը, միջազգային կարևոր այդ կառույցի քոյությունը շրջանցելով Լավրովյան պլանը իրակորձեցին։ Պետք է գասեցնել հանցանքի շարունակությունը։ Մենք եւ հայկական քաղաքական դաշտը նոյեմբերի 9-ի հայդարարության 7-րդ կետի մասին պետք է խոսենք, շեշտելով այդ հայդարարության թերի մասին, որպես հրաթաթարի գասեցման փաստաթուղթ։ Արևմտյան Հայաստանի Ուրվանահանքի Բորդասար Պաշտամունքի վայրը, որը իր 12,000-ամյա պատմությամբ բնութագրված է որպես պատմությանը սկզբնագետ և գրանցված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանգին մեջ, 2021 թվականին ընդունած է 567,453 այցելու, թեև դարվա առաջին 5 ամիսների ընթացքում թագավարագի պատճառով փակ եղած է։ Բորդասարը 2018 թվականին հյուրընկալած է հազարավոր դեղացի և օտար երկրի ասպոսաշրջիկներու։ 2018 թվականի որոշ հատվածը պաշտպանիչ տանի կառուցելու պատճառով մոտ 70,000 այցելու այցելած է ավերակներ։ Աշխատանքներով ավարտեն յետք այցելուներու հոսքի դեղ ունեցած է 2019 թվականը, Բորդասարի դարի հրճակվել է հետո։ Բորդասարի 2019 թվականին ընդունած է 412,378 այցելու։ Հարգելի հայրենագիտներ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսությունը չի սպավիլ ինքնակովաստով։ Մեր դարիներու աշխատանքը նպատակ ունի պահպանել և զարգացնել մեր հայրենագիտներու մոտ հայրենիքի հետ կապը։ Պատմական այս շրջափուլին մեր բոլորի սպարտքն է ներցուկ կանգնիլ մեր ազգային բանջարությանը, միասնապար հանդես գալ ընդ մեր առջև կանգնած մարդահրավերներու և հասնիլ մեր արդար իրավունքներու հաստատման, որը ցավոք ժամանակակից միջազգային հարաբերություններուն մեջ հանդեսված է։ Մեր բայկարը հարաձև է, պայցանոր հաղթանակը անգասելի։ Արևմտյան Հայաստանը կգնգալեցեր քորձուն աջակցությունը այս դժվարին ճանապարհին, որը պիտի անցնենք միասնապար։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած ենք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Լեսալովական ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։